Արկելի հայրենագիտներ, Արևմտյան Հայաստանի Պետական Հեռուստաընկերությունը աշխարհասփյուռ դարակիր հայության ցայնն է։ Հեռուստաընկերություն, որ առաքելությունն է աշխարհին ներկայացնել Արևմտյան Հայաստանու անոր բնիկ ժողովրդի հայերու առօրյան մշակույթ եւ հազարամյակներու պատմությունը։ Յուրաքանչյուրս ականատեսենք, թե ինչպես մեր հարևան երկու պետությունները, Ադրբեջանի եւ Թուրքիան, անամոթ հարգից ցանկանան ղեղձել պատմությունը, յուրացնել մեր մշակույթը հնարավորության բարակային քնաչնջել մեր նախնիներուն մնացած վիթխարին միութական ժառանգությունը։ Մեր հերուստանգերությունը կանգնած է հայության հոգևոր և միտական ժառանգության պահպանման առաջնակիցին, համագործակցելով հայկական և միջազգային գազմագերպություններու հետ։ Ինչքան էլ մեր թշնամիները ցանկանան ոչնչացնել մեր արժեքները, մեր մշակույթն ու պատմությունը միևնույն է անոնք չեն հաջողվի։ Քանզի մեր պայքարը արդար է, մենք պայքարինք մեր հայրենիքի և մեր ինքնության համար, այս պայքարի համար յուրաքանչյուրից օգնության ու աջակցության կարիք ունի։ Միասին կարող ենք ավելին։